مش لوربا بنشخري كانانس شاد شاد فاغوت ցանկանում եմ որ առիթ լիներ նման առիթ եւ ձեզ շնորհակալ եմ անձամբ ձեզ ֆորտունա հերոստատի ընկերությանը որ իմ լավ բարեկամներն են աշխատում այնտեղ եւ առիթը եկավ ես բավականին տարիք սառած մարդ եմ արդեն ու միշտ ցավ եմ ապրել մեր մայրերի մեր տատիկների այն Սև ու խավար այն մութ ու զրկանքներով լի, այդ օրերը ես չէի կարողանում, ուղղակի հայացքս իջեցնում էի, անցնում էի, որովհետև հայուհիները միշտ եղել են ձիգ, միշտ կոկիկ հագնված, թեկուզ և ունեցածով, բավականին պայծառ աչքերով, Հավատարիմ իրենց ընտանիքներին, ինչպես դարերով եկել հասել է իրենց և պահպանում են այդ նահապետական մի խոսքով, ոչինչ չկոտրեց հայ կնոջը, ոչ պատերազմ, ոչ երկրաշարժը, այդ զրկանքները, այդ ահավոր օրերը չվերհիշենք, չկոտրվեց հայկինը, հայկինը իր շալի տակ առավ երեխաներին, իր փեշի տակ առավ իր թոռներին, վաց ծնվեցին, երեխաներ կերակրեցին, հասունացրին իրենց բալիկներին, իրենց նպատակներին հասցրին և դեռ հասցնելու են, ես հավատացած եմ և ցանկանում եմ, որ այս միամսյակի կտրվածքով մարտի 8-ին ցավոք հնարավորություն չի եղել, որ ես շնորհավոր եմ մարզի բոլոր կանանց աղջիկներին, աղջնակներին, ավելի շատ մեծահասակներին, մայրերին, տատիկներին, շնորհակալ եմ ձեզ կրկին ես առիթ ընձեռնելու համար։ Սիրելի մայրեր, խոսքը ձեզ է վերաբերվում, հատուկ հենց մայրերին, շնորհակալ եմ ձեր տոկունության համար, ձեր ընտանիքներին նվիրվածության համար, ձեր մեծ, ահավոր մեծ համբերատարության համար, իրոք որպես արվեստագետ, որպես լորվա բնակիչ, քաղաքացի, իմ խորին շնորհակալությունն եմ ուզում հայտնեմ ձեզ։ Եթե այս բարերը կսփոփեն ձեզ, պատկերացրեք, որ տասնապատիկ, հարյուրապատիկ ավելին եմ մաղթում ձեզ քաջ առողջություն, անձնական մեծ երջանկություն, իսկ արդեն մայրերը, որոնք տարիքն առած են, նրանց երջանկությունը կայացել է, հիմա թոռների և ծորների երջանկությունն են նրանք պիտի վայելեն, տեսնեն այդ նշանդրեքները, հարսանիքները, կնուկներ, ծնուններ, թող շռնդալից լինեն, թող շատ լինեն, ես գլուխ եմ խոնարհում ձեր առջև, իմ բարեմաղթանքները այս միամսյակի կտրվածքով ամսի 8-ից մինչև ապրիլի 7-ը ձեր պայծառ տոններ, ինչքան որ ծաղիկներ ստացաք, ինչքան որ ժպիտներ վայելեցիք, ինչքան պաչիկներ վայելեցիք ձեր հարազատների և շրջապատի կողմից, թող հուր հավիտյան ամբողջ կլոր տարին այդպես շարունակվի, որդիաբար և եղբայրաբար նորից շնորհավորում եմ ձեզ, տոկուն եղեք, ամուր եղեք, մենք ձեր կողքին ենք, մեր արվեստով, մեր լորեցու, նիստուկացով ու թասիբով։ Возвращаться плохая примета. Я тебя никогда не увижу. Заслонивший тебя от простуды, я подумаю, Боже Всевышний, я тебя никогда забуду, я тебя никогда не увижу, не коснусь бессмысленной пылью, парафраз залетевший. Я тебя никогда не забуду.
Մեկը լալիսը նորացնի պես ճչում է, սակայն արդյունքներ չկան։ Մեկն էլ բերանից ծպտուն չի հանում, բայց արդյունքներն են շիտ-շիտ լճանում։ Մեկն էլ ինձ նման, գուցե նաև քո բարձր ճչալու սովոր չէ բնավ, և արդյունքներն էլ աչքից չեն հորդում, այլ հոսում են ներս ու գիտվում դանդաղ չեչաքարի պես ծածկված սրտում։ Լացել կա, լացել։ Եվ իսկապես, որքան տարբեր են կորցնում ու գտնում մարդիկ, որքան տարբեր են դժբախտանում ու երջանկանում։ Մեկ լալիս են նորացնի պես, ճչում են, սակայն արդյունքներ չկան, մեկ էլ բերանի ծպտուն չեն հանում, բայց արդյունքներն են շիտ-շիտ լճանում։ Եվ գուցե ինչպես սևակի խոսքերում զարգացումն այն է, որ ի վերջո կորցրած, կիսված մարդը սկսում է բարձր ճչալ, արդյունքները սկսում են հոսել ներս ու գիտվել դանդաղ։ Եվ իսկապես, որքան տարբեր են կորցնում մարդիկ, որքան տարբեր են բախտերը բաշխվում, որքան ուրիշ է ուրիշի ցավը ու որքան քոնն է ուրիշի համար այդքան ուրիշը։ Ուրեմն դժբախտությունը երջանկության տեսակ է, որը չեն գիսում, որը ավելի քան քոնն է։ Ուրեմն ինչու գոռալ այդ մասին, ուրեմն ինչու ուրիշներին տալ մի բան, որ միևնույնն է, հասկանում ես միայն դու։ Մնացելա նույնը, ուղակի իմ սիրելի մարդկանց եմ կորցրել, սրտիս մի անկյուն է դատարկա, դատարկությունա, որը որ ոչ մի ձևով հնարավոր չի լրացնել, նույն ձևի ապրում եմ, նույն ձևի շփվում եմ մարդկանց հետ, մի գուցե իմ շրջապատը հիմա ավելի անդլայնվել, ես ավելի հմուտ եմ դարձել, ավելի խելամիտ եմ դարձել, ուղակի կորուստը, իմ սիրելի մարդկանց կորուստը, դա իմ ամուսինն է և իմ հայրն է, որոնց տեղը միակ դատարկ տեղը իմ սրտում դա է, որ չեմ կարող լրացնել, մնացած ամեն ինչը շատ նորմալ է։ Անահիտ Բաղդասարյանի կորուստները մեծ են ոչ միայն նրա համար։ Ամուսինը Ստեփան Բաղդասարյանը աղվանական պատերազմի մասնակից է։ Իդեպ առաջին անգամ Աղվանստան մեկնել են ամուսիններով։ Ստեփան Բաղդասարյանը նախ աշխատել է որպես զինվորական թարգմանիչ, ապա 84-ից 86 թվականներին մասնակցել է պատերազմին։ Վերադառնալով Հայաստան, Բաղդասարյանը շարունակել է հայրենանվեր գործունեությունը։ Կնոջ հայրն էլ փիլիսոփայական գիտությունների թեկնածու է եղել։ Առհասարակ ծնողները կրթության ոլորտից են, բայց Անահիտ Բաղդասարյանը մասնագիտությունների ընտրության հարցում հաճախ տարբերվել է ծնողներից։ Նախ երաժշտական ուսումնարան, որից հետո կինը 15 տարի աշխատել է երաժշտական դպրոցում, այսպես ասես նմանվելով մայրիկին, ապա թողնելով այս աշխատանքը հոգեբանի մասնագիտություն է ստացել, իսկ հիմա զբաղվում է բիզնեսով։ Այժմ Անահիտ Բաղդասարյանը ղեկավարում է Դիանա Գեղեցկության սրահն ու Դայանա Թրևլ տուրիստական գործակալությունը, այնպես որ Դիանա Մարտիրոսյանի քայլերն այս հարկի տակ բերել են ինչպես կնոջ հագեցած կենսագրությունը, այնպես էլ երկար տարիների գործընկերությունը, հատկապես կանանց տոներին ամենացանկալի նվերներ տրամադրող երկու բիզնեսների ղեկավարը ինքը այդ տոների անմիջական մասնագիտն է, այդ մասին են վկայում նաև վերջին երկու տարիների լուսանկարները, որոնք արժանի տեղ են զբաղեցրել կնոջ հարկի տակ։
ում ինչ որպես հիշողություն եւս մեկ լուսանկար կավելանա այստեղ, լսում ենք շնորհավորանք Անահիտ Բաղդասարյանից։ Ես ուզում եմ շնորհավորեմ բոլոր կանանց միամսյակի արթիվ, ցանկանամ երջանկություն, կանացի, ժպիտ, թող բոլորը երջանիկ լինեն իրանց ընտանիքներում, իրանց սիրելիների հետ միասին։ Հիմա շնորհավորանք նախաձեռնությամբ Տրոյա Կրեդո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու Մարս Պետարանի խաղարկության արդյունքում հյուրընկալողին բաժինը հասնում Մարան խմիչքների մասնագիտացված խանութ-սրահի կողմից տրամադրված նվերը՝ գինիների եւ շոկոլադի հատընտիր տեսականի։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 23-րդ օրը, առջևում է եւս 7 օր ու նույնքան անակնկալ։ Տաս Ֆարմադենտը շնորհավորում է կանանց եւ աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ եւ զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա եւ դեղատուն, 3-1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր Միրավելական մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ եւ առաջարկում ժամանակակից չորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Այս կազմակերպում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելական, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ եւ առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ, ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։